Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես ներողություն եմ խնդրում, բայց մենք տեսնում ենք, որ սննդամթերքի խնդիր նաև առաջացել է համայնքում, կոնկրետ հացը ոնց որ դուք գնացիք, չէ՞, բերեցիք, չէին թողնում, որ հացի մեքենան մտներ։ Հացի մեքենան եկել է, չեն թողել անցնի։ Մարդ եք ուղարկել, որ գնա, զանգել են, ասել եք գնացինք։ Բա մյուս ապրանքները։ Մյուս ապրանքները եկել է հետա դառել։ Եկել հետ են դառնում։ Հա, հետ են դառնում, ոչ մեկն չի կարող գա։ Ինչքան ժամանակ այս խնդիրն է, միայն այսօր, թե… Չէ, այն ժամանակ էլ ա եղել, որ փակած այլ ճանապարհը, այդ նույն ձևով եղել, միկել ա նույն ձևով։ Ինչ չէ կարողացել դերել, հաց ու… Ընդհանրապես, ջուր ա, հաց ա, ինչ որ կա, մեքենան չի կարացել անցնել, որ հաց լինի։ Այսօր ես տեսա մեքենայով գնացիք հացի հետևից, չէ։ Հա, իսկ ինչ որ բան ասել են ձեզ, քանի օր կա դեպիս… Մենք ո՞վ ենք, որ ես բան ասեմ, կամ տեղյակ պահեն, կամ ինչ ենք։ Գյուղում միայն ես խանութնա, թե էլի խանութ կա։ Չէ, կա խանութ կա։ Նույն խնդիրը են վայրերում։ Ինչ տարբերություն, եթե նույն մեքենայից ենք օգտվում, մեքենան չի տեղ հասնում, ուրեմն ինքն էլ չի ստանում, իսկ սեն ձեր հատան հաշվելով, կարող է դա ինչ-որ մի պահ, որ արդեն գյուղում նշանակ։ Ու երկարի պարզավորվեց, ապրանքը պրծավ խանութի ելով արդես համար ապրանքները։ Իսկ այդ հաց բերողի ինչ են, ինչ են չենցորել, էլի ասել են գրանց։ Հակա ճանապարը, յուղ մենակ տեղացիներին են թողում, հետ ադարել։ Ասել հաց եմ տանում, ասել եմ չէ, չի թիլադրում ու վերջ։ Շնորհակալություն։ Վասյանի։